Հայաստանի ֆինանսական շուկան ակտիվանում է։ Աժե թղթեր թողարկողներն ու սեփականատերերը այլևս ստիպված չեն լինի գործարքների համար ներկայանալ կենտրոնական դեպոզիտարիա։ Գործարկվել է նոր մոդել, որը հնարավորություն է տալիս նույն գործողությունները անել բանկերում կամ ներդրումային ընկերություններում։ Սա հատկապես կհեշտացնի մարզերի ընկերությունների գործը, որոնք այլևս ստիպված չեն լինի հասնել մայրաքաղաք, այլ միայն ընտրել բանկը կամ ներդրումային ընկերությունը և նույն գործողությունները անել հենց իրենց բնակավայրում։ Ներդրողները կամ հաճախորդները իրենց հասանելի է այդ տեղեկատվությունը։ Իրենք շատ հեշտությամբ կարող են այցելել մեր կայք և ընտրել այն հաշվի օպերատորին, որը որ հարմար է իրենց համար, թե տարածքային, թե սպասարկման որակով, թե սակագներով։ Այս դեպքում մրցակցությունը միայն օգտակար կլինի և որակական և գնային առումով։ Սակագների առավելագույն փոփոխությունը 20-ից 30% է, բայց որոշ բանկեր սակագները չեն էլ փոփոխել։ Գործնականում սա կակտիվացնի կապիտալի շուկան, կհեշտացնի գործարքները։ Բացի դրանից նոր համակարգը ավելի քիչ ծախսատար է և արդյունքում շատ ավելի արդյունավետ է շուկայի համար։ 7 ամսից կենսաթոշակային գուտակային համակարգը կդառնա պարտադիր, այնպես որ ֆինանսական շուկայի այս նորույթը կակտիվացնի շուկան, ինչը ևս մեկ քայլ է դեպի 2014 թվականի փոփոխությունները։ Սա լրացուցիչ մեկ քայլ առաջ է, որպեսզի մենք կարողանանք ունենալ ընդհանուր արդյունավետ ոչ միայն ֆինանսական համակարգ, այլ նաև կենսաթոշակային ենթահամակարգեր, որոնք կաշխատեն ֆինանսական շուկայի հետ միասին։ Վերջին մեկ տարում ֆինանսական շուկան բավական ակտիվացել է դոլարային պարտատոմսերի թողարկմամբ, այսինքն ընկերություններին ավելի ձեռնտու է թողարկել դոլարային պարտատոմսեր 9.5-ից 15%-ով, քան միջինը 14%-ով բանկերից դոլարային վարկեր վերցնել։ Հայաստանի դեպոզիտարիան այժմ բանակցություններ է վարում միջազգային դեպոզիտարիաների հետ հայկական ընկերությունների արժեթղթերը միջազգային շուկայում հասանելի դարձնելու համար, այնպես որ մինչև 2013 թվականի վերջը հայկական ընկերությունների համար շուկան ավելի կընդլայնվի և օտարերկրյա ներդրողները կկարողանան գնել հայկական արժեթղթեր։ Գեղեցիկ Աֆոնս Խաչատուր Եսայան, Armnews.